Turcia-i droșă țațanog u karmiș țuh bat tognog zinvorneri ais lusanăcarov hyusisatlantian dashin khshnoravorel e turkerin 100 tari arach 1922 tvakanin huin turkakan verchin jakatamartum turkera haghtetsin huinerin NATO-i Izmiri tsamakhayin hramanatarutyunn e ogostosi 30-in lusanăcarը Twitter-um taratsel u gtsel shnorhavorakan ughert Այսօր Թուրքիայի անկախության 100-ամյակն է, մենք շնորհավորում ենք մեր թուրք դաշնակիցներին, իրենց հաղթանակի և Թուրքիայի զինված ուժերի օրվա առիթով։ Թվիթերից հիմա ջնջված է և լուսանկարը, և գրառումը, որովհետև հույները դեմարշ էին սկսել դրա դեմ։ Պաշտոնական Աթենքը հայտարարել է, որ հիասթափված են ՆԱՏՕ-ի անճաշակ ու անընդունելի քայլից։ Էրդողանը չեր ցանկանա, որ հույների բարձրացրած աղմուկից հետո հեռացվեր Թվիթը։ Թուրքիայի նախագահը հորդորել է հույներին դասեր քաղեք անցյալի սխալներից։ Ցավոք մենք տեսնում ենք, որ հույն քաղաքական գործիչները, որոնք մեկ դար առաջ սեփական ժողովրդին ու երկիրը տարել են աղետի, այսօր էլ նույնն են անում։ Նորից եմ ասում, Հունաստանը մեզ հավասար չէ, ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ էլ ռազմական առումով։ Էրդողանը դեռ չի կարողանում կուլ տալ վիրավորանքը, ինչպես գիտեք այն բանից հետո, երբ Անկարան Կրետեի ափերին էր մոտեցրել հետախուզական F-16-եր։ Աթենքը ռուսական հոփ համակարգեր էր գործի դրել, Էրդողանին զայրացրել էր դա, քանի որ ՆԱՏՕ-ական Հունաստանին փաստացի թույլատրվել է ռուսական զենք ձեռք բերել, այնինչ Վաշինգտոնը արգելում է անել Թուրքիային։ Մենք շատ լավ ենք հասկանում, թե իրականում ինչ նպատակ է հետապնդում միջերկրական ծովի արևելքում Թուրքիայի իրավունքների ոտնահարումը։ Դա տարածաշրջանում իրավիճակը ապակայունացնելու ծրագրի մի մասն է։ Էրդողանը Թուրքիայի իրավունքները ոտնահարելու համար մեղադրել է հյուսիսատլանտյան դաշինքի գործընկերներին, ակնարկել, որ ՆԱՏՕ-ն անդամ երկրների մեջ բացահայտ տարբերություն է դնում։ Թուրքիայի նախագահը ըստ էության նաև սպառնացել է ՆԱՏՕ-ին, որ կլքի դաշինքը, եթե հետագայում էլ անտեսված զգա իրեն։ Էրդողանը հայտարարել է, Անկարան կարող է սեփական ուժերով զարգացնել պաշտպանական արդյունաբերությունը։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։